Գետի Գևորդյան, Team Armenia. Հունգարիայի Սեգետ քաղաքում անցկացված ինֆորմատիկայի միջազգային 35-րդ օլիմպիադայից Հայաստանը ներկայացնող դպրոցականները 3 բրոնզե մեդալով են վերադարձել։ Միջազգային մրցույթին մասնակցել է 89 երկրի 355 աշակերտ, մեր մասնակիցներից 2-ը Շահինյանի անվան ֆիզմաթատուկ դպրոցից են, մյուս 2-ը Քվանտ վարժարանից։ Օլիմպիադան տևում է 2 օր, ամեն օր գրում ենք 5 ժամ անց օլիմպիադա, որտեղ կան 3 խնդիր։ Օլիմպիադան բավական բարդ էր, բայց աստծո օգնությամբ կարողացանք հաղթահարել եւ բերեցինք 3 բրոնզե մեդալ։ Օլիմպիադայի խնդիրները բարդ էին այն առումով, որ արդյունքներից երևաց, որ շեմերը ավելի ցածր էին, քան սովորական, այսինքն քան միջին շեմը, սակայն ինձ ոնց ստացվեց նորմալ, այսինքն իրար չխառնվել եւ նորմալ վիճակում եւ լավ արդյունք գրանցել։ Կարող էի ավելի լավ անել, սակայն գոհ եմ իմ արդյունքից։ Թիմի ղեկավարի խոսքով միջազգային օլիմպիադան կազմակերպչական առումով գերազանցել է բոլոր սպասելիքները, թեև մասնագետներն արձանագրել են, որ օլիմպիադան ամենաբարձրն էր նախորդ տարիների համեմատությամբ։ Երկրորդ մրցութային օրը, երբ որ տեխնիկական կոմիտեի նախագահը ցույց էր տալիս ժողովին տեխնիկական թերությունները, ոչ մի թերություն չկար, դա բացարձակ ցուցանիշ է այսքան տարիների մեջ։ Ընթացիկ ուսումնական տարում միջազգային օլիմպիադաներում մեր աշակերտները բավականին լավ հանդես եկան, 7 բնագիտական առարկաներից վաստակեցին 19 մեդալներ, 1 ոսկե, 4 արծաթե և 14 բրոնզե մեդալներ։ Գագիկը մասնակիցներից կրտսերն է, երրորդ դասանից հետաքրքրվել է մաթեմատիկայով, ավելի ուշ արդեն ինֆորմատիկայով։ Առաջին մեծ հաջողությունը գրանցել է այս օլիմպիադայում, ասում է հաջորդ տարի արծաթ պիտի նվաճի, որին կհաջորդի ոսկին։ Այս օլիմպիադայի բրոնզը իմ համար շատ մեծ նշանակություն ունի, որովհետև ես շատ եմ աշխատել այս բրոնզի ուղղությամբ։ Ինձ համար օլիմպիադան նաև շատ մեծ հնարավորություն էր տարբեր ընկերներ ձեռք բերելու և տարբեր երկրների մշակույթին ծանոթանալու, և ես ուրախ եմ, որ դա ինձ հաջողվեց։ Աշակերտներից 2-ն արդեն ընդունվել է բու, հաջորդ տարի օլիմպիական թիմը կհամալրեն նոր դպրոցականներ, վստահեցնում են շատ են աշխատելու, որ գերազանցեն գրանցված արդյունքները։ Էլեն Սարգսյան, Արամ Հարությունյան, Լուրեր։